Վավերացումները բաշխվել են հետևյալ կերպ. տրոլեյբուսներ 92,161, մետրոպոլիտեն 547,663, ավտոբուսներ 1 872 321, ընդամենը 2 512 145։ Ունենք դրական տարբերություն 59,034-ով կամ 2,4%-ով։ Շնորհակալ եմ, պարոն Բաբայան, կա հանրային պահանջ խստացնելու վերահսկողությունը տրանսպորտում։ Վստահաբար կա հանրային պահանջ, այսինքն մարդիկ ինձ գրում են, ասում են շատ-շատերը չարամտորեն, հիմնականում երիտասարդները չարամտորեն խուսափում են վճարելուց եւ ակնկալում են, որ այս առումով կոնկրետ քայլեր են արվելու։ Մասնավորապես գիտեմ, որ այս դեկտեմբեր ամսվա ձեր հաստիքացուցակում փոփոխություն է լինելու եւ նոր մարդիկ են ավելանալու վերահսկողությունը ավելի արդյունավետ կազմակերպելու համար, այդպես է։ Այո, պարոն քաղաքապետ։ Քանի հոգի է ավելանում։ 24։ Շատ լավ։ Շնորհակալ եմ, անցնենք զեկույցներին։